مرتين مليون يسكن هاي الحجاجة يم هاي الحجاجة يقول إن يمبر أمبر أنا رد مليون اللي بعد نقول بدي كره يم هاي ده هو تاي يرام برا هو سر سجود تاني من هذا يه على زمن نازل Tun ches Christos, tun ches u chei vor hrash mere korzei, mere ne dahar sanei, kuyere aç tutmamai, azadet mi kezi, yemin zahmetet azadet. Yev Isus, araçik kozke vor kemenera, esad, tanalo jolukin, o haesa, nere asus vorun, Չենք դերտեր ինչ կնեն։ Այս խոսքերի հետ էր համարապար աչակողնյան ավազար ուշրակործը հանդրացարձա, թե ինք իր արդարպատիչն է որ գգրել։ Բայց ծախակողնյան ավազարի ուշրակործը անգամ ես ծախակողսա, դուն եթե Հիսուսն ես, դուն եթե Քրիստոսն ես, Azadet tüm kezi, yemez, yemez azadet. Ayz kozakı denen yer, açacak yan avazadır. Vornuyn, cagrakin yeri tanrıve, harza, kaçakay hibrayen kuru hızırelo, ir, ko, avazad, kocakort, kaçak, ingevot, ısa, tüm az tutmeye kez vahnar. Yedemek kaç vazir, mek mahan kadabat vazir, Մենք մեր արդար բատիչը կգրեն, բայց այս մարդը կեշ պան գրած չէ։ Եվ ավա ամմինեք կարիմով խոսկը այս ուսատուսուներ էր հետելիանի։ Աչերումյան ավազակի խոսկը ոս ես ագավիտ սելով։ Ով է զիս հիշե արկայության մեջ։ Եվ Հիսուս թարմանում սալ Ճշմարիտ սենտեզի, որ դու այսօր ինձ ինձ հետ կրախի մեջ դիմաց։ Այս պատկերը ցերը, որ հիմա եցած դիտեն քողոտային երանգով, կդիտեն խաչյակները, կտեսնեք, որ այսները ինձ սատան Աստծո նեղանալություն էր, որ դրվեցավ, հրկություն էր, որ դրվեցավ ավազակի Եվ ինք միակ որում չէ այսօր անսըդորվեց գտտվի տրախի մեջ։ Այն կանադիմ որ սել է մեր շուրջ մին տագադին գավրին, մեր ույս ունի կրգության։ Այս կերևոն մեր կրգության հարուգինական գյակի առաջնորդով խոսումն ունի իր մեջ։ Քրիստոս նախնելը մեզի փոմորիս գսեն ով հայր մերը ասունց, որով եր չենք դեր ինչ կրին։ Մենք այսոր ինչ եմ այսոր սերը մարդություն ամբողջության չենք դեր դեր ինչ կրին։ Բայց ինչպես հիշեցի, դեր բարդաս դեր ունդներումի ադրայության մեջ, դեր բարդաս դեր հրգելությունիս վերջին ռոգերի, Բայց որով է այնչերը երկ կմատահի մահը, ադորման եկեղեցի ոտ կնեն մեր հավանածյան ժողոգին և մեր բոլոր ժողոգին, որ բարյան առաջ թարցիկան ու վիլ աստուծո մոտենան և զղջմով աբաշխանության թարցիկանով հրգրին։ Սակայն հրգությունը մեր անգամը համար չէ, խոսկում մեր անգամը համար չէ սերը, մենի այդյանքը դիշարանային ապրի, մատրանակում ասվազամերց յանքը դիշարանային ապրի, որ մեզի գարնան աժամանալ երբ աժամերի գարնան։ Մարկային պատիկյան մեջ, եթե երբ սատանան ուրախության օր ունեցավ, մեծ ակույն ուրախության օրը այդ շատ գալ կմանակ
bahane. Vorbe de țară, Hristos face mersul. Ini vezi vorbele la fata mobili. Haveți, tata mea, mie de banii satana. E bahan care aș vorbesc. Ai vezi să-ți gardezi vor. Hristos la bahan așa în țară, e vezi. Haideți, cu Sahabia, el e recordat în azi am să vedem Hristos harciunea aia. Satana înveța pe mahatul modelă, spune, haideți, intar înveța, îl badișă, e asupre de la zboroșumă. Mer la hao, atâmina s-a lăsat, voroile, mer am cezit, Jack Kirkinkov, Yashanis. Jack Kirkinkov, Vasa Yiswa, Yahas, Yahas. Ama, Vindam Sar, Unal Sar, Sare Obi, Vindam Tapeles. Yer Omosis, Bishkek. Ama Tarzar, Otsin Sar, Polor Yakin Devotian, Polit Vranik Sorskas, Polit Vindes. Yer Vindam Serutra, Bini Çarçakey, մեծ նշանակություն ունի զիներ այս խոսքը։ Գնդան սերունդը մի չարչախել ոցին կրունդը։ Այսինքն այն ոցը մահ կերա մարդ համար, այդ նույն մարդը և գնդան սերունդը մի չարչախել ոցին կրունդը, այսինքն մի հատմանել մահը։ Ով է այդ նրա սերունդը, սերունդի մարդը։ Եթե ոչ, միա ինքը մեր Տեր Հիսուս Քրիստոս։ Մենք գիտենք, որ ծնունդները ամուսիններու միավորության է, որ գնա, ենթադրական աշխարհը հյուրես, բայց միշտ այդտեղ այլ խորություն ունի և նաև գինի։ Միայն ու միայն Աստվածամոր բարական է ծերը, որ հոգության հղացավ Քրիստոսը մի այն որմեր, մի այն դիներ, և այդ սերունդի պատկանել մեր Տեր Քրիստոս, որ եկավ, այլ խաչվեցավ, որպեսզի մեր տեղում ներում շնորհել Աստված։ Բայց իր հոգության չաչաղեց խնուխը այդ օձին, որ աշխարհի ստեղծագործության Համարայաշրջանի Սիսնալովության գրծած է մաման առաջվորդների մարդ, հայց Քրիստոս եկավ, մարդ անձավ ասված, որ միս երկրորդ անգամ տակ արա, երբ այն արկայության թռները ծիրելներ։ Ավացի այս է իմաստը և խորհուրդը այս երկրորդի, որ Քրիստոս հաճվեցավ մեր ինչպես դեր Եբրայականիքով, Հոսայանորիքով, երբ մեր մեր գործեր, երբ կանքանային, և կանման ինտը որոշեր, զողմը, որ մեր կպանուցվեր, նայած այդ անցի մեղքին։ Եթե հես մեղքը գործած, անպայանորեքով այդ զողոր ավիրի մեծ կենթանյան դեղքերն այս կարևոր նայն է, որ զողով որ մանուցվեր է ոչ խարը, մեր իտ կատարյալ ունան, թերություն չունենան, եմ մարկային կանքին է, անտեին, անարադը, ամենամարդուրը, մեր է Հիսուս Քրիստոս է, որ ավասի կորվես զող իր արյունը, իր գանքը, և գյորջ արկայության աժանդանք։ Եվ ենք սիրելը այս որ մենք կար հարստան, թե ինչպես կնան մենք հրգրիրի։ Հարստան բորում կահանային ոչ, մեծազորդներին ոչ, Քրիստոսի ոչ, հարստան այդ ավազանի թե ինչպես հրգրվեց։
zırçalı. Mek ve Adhar Badici de gerektirse bu iz avazayı. Ve didaksi o ilk megavore. Yer Adhar ile yıllar Badici. Yer Kosovani. Yer Kovadik bu Kristosen. Kıhıntre. Vol ireni ne ayın arkayıkan arşanı. Yer Kosovu kirak olsun. Yer Eksine. Ay sorduğunu kalın. Avazayı mı մենք արդեն ծրվել հողներ կան խաչկար քրիստոսի որոնք ծերներին գողներին ոտ կերեն արյուններ հողցին մեզ իրում մեր պետության մեր պսեն ով էր մեր Հիսուս Քրիստոս դուր որ մեզ համար թաղթյան մոխաս եղ ներեն մեր մեր կար սխալականի մեր կար մար մենք հանդիպել հայտնել մի աշխատ կոչածելով մեր մարդկությունն ու միտքը որ աստվածային շնորհ ներդրված ու քան փոսուվան ենք քաղաքը ու քան ներդրում ընտրելու ու խաչիչ տալ և սերու ով է ընդունել մեր ու երկնային արքայության որպեսզի արժանավորներ Աստուծո Տեսարանության նայիչները հարգյանց հարգելից
Amen. Seri Hanım Hanımefendi, bazı videoyu